Maridis, es ripsimi harakiyamem. Amatantis nerbernelem ishatetakskizernak usumnakan, tsankanum kartal, sakay batsanelov yes aitsisi mi dzhvarutyan handipetsi, bolor tarere espes khuchuchen, nan haskanali lezvov. Հիմա ես ձեզ կբացատրեմ, ցույց կտամ, թե ինչպես է պետք այս տարերը նորմալ հայերեն տարերի վերածել։ Դրա համար նախ եւ առաջ հարկավոր է բացել նոր փաստաթուղթ, նորդի փաստաթուղթ։ Անունը դնենք, ասենք ատեստավորում։ Հետո ուրեմն հաջորդ քայլը, որ հարկավոր է անել, գտնել Kedwin-ը։ Kedwin-ի վրա ամենավերջում, այս վերևի մասում, ամենավերջում կա գրքի նման մի փոքրիկ պատուհան։ Տեղում ենք այստեղ, բացում ենք մեզ համար անհասկանալի տեքստը, նշում ենք պատճենում, և այդ պատճենատը տեղափոխում են փոքրիկ պատուհանը։ Վերևում ծախում այս սլակի վրա, իջնում եմ ներքև, և այստեղ գրված է NC to Unicorn, այսինքն NC ֆորմատից ես փոփոխություն եմ կատարում դեպի Unicorn։ Ծախելով այս սլակի վրա մենք ստանում ենք մեր ցանկալի արդյունքը։ Ես հիմա սա նորից կպատճենեմ և կտեղափոխեմ ինձ ստեղծած որդի փաստաթղթի վրա։ Ահա եմ գրել։